Pirlus Prime Residence. Jerevani Norkentrona. Բարև ձեզ. Ուրեմն դուք 20% զեղչեք տալիս դպրոցականներին, 15% ուսանողներին, 20% նպաստավորներին և 30% թոշակարուներին։ Դուք ծանկացած օրը գնաք Երևանի, ծանկացած մալ, Երևան մալ, դամա մալ, կոշիկների շորերի խանութներով ավելի շատ զեղչեք տեսնեք, քան դուք դպրոցական ուսանողներին եք տալիս։ Ընդե 50, 60, 40% զեղչեր կան խանութներով։ Հիմա ես ուզում հասկանամ ես ագահությունը, երբ կասես ժողովրդին որտեղից է գալիս, բայց երբ ձեզ համար եք փող ծախսում, անխնա ծախսում եք, վերջերս 2.5 միլիոն դոլար պարգևավճարներ եք տվել ինքներդ ձեզի, մեր փողերով ձեզ պարգևավճարներ եք տվել ու չեք էլ ցույց տալիս ով ինչքան ա ստացել, երկու նամակ եմ ուղարկել, ասում եք օրենքը փոխվել ա, գաղտնի ա, ոնց կարեք դուք մեր փողերով ձեզ մուծեք, մենք գաղտնի չտեսնենք որքան ինչքան եք տվել ձեզի, դուք 60,000 դոլար ծախսեք 40 քառակուսի մետրը հյուրերի սենյակ այս շենքում վերանորոգելու համար, դա լինում է 1500 դոլար մեկ քառակուսի մետրը։ Պարոն Ավինյանը ասում է 2004 թվականից չենք վերանորոգել, այդտեղ ամբիսը մեկ անգամ հազի մի հոգի գնա հյուրերի համար սենյակը, դուք 1500 դոլար մեկ քառակուսի մետրը դե ծախսում եք, բայց 5 դոլար մեկ քառակուսի մետրը չեք ուզում ծախսեք երեխաների սպորտի մարզադահլիճի ընթացիկ նորոգման համար, այլ չեմ ասում 1.5 միլիոն դոլար նոր տարվա լույս զարդանգների համար, որը կարելի Երևան լույսը կամ կանաչապատման հողակը մեր աշխատողները անեն չնչին գներով, կրաններն էլ ունեն, աշխատողներն էլ ունեն, 1,300,000 դոլար ծախսեք Անգլիայից օպերա եք բերել, 40% տոմսերը չեք կարծես վաճառել, ձեր ընկերների մեջ եք բաժանել այդ տոմսերը, 40%-ը, 20-25,000 դրամ տոմսերը դուք բաժանեք ձեզ մեջ, մի մասն էլ լիստեյմով էին վաճառում, $1,300,000 նույն քանակն է, ինչքան մեր օպերայի տարեկան բյուջեն է, այսինքն մենք կարելի մեր օպերան զարգացնենք, բայց չէ, դուք ձեր շնորհակալության համար ծախսեցիք դա, շնորհակալություն, հիմա ես ագահությունը որտեղից է գալիս, այդ է հարցս։ Որտեղից է գալիս, պարոն Գրիգորյան, ձեր ագահությունը։ Ես երբեք չեմ պնդել, որ միշտ պատրաստ եմ ցանկացած հարցի պատասխանեմ, այնքան աբսուրդ հարցա չեմ կարող ասել։ Պարոն Զարուկյան, լավ, ասենց կարճ ասեմ, էլի, եթե հանկարծ մեր Երևանի հետ այնպես դժբախտություն պատահի, որ մի օր դուք տրանսպորտի ոլորտը համակարգեք, այդ ժամանակ էլ տրանսպորտի ոլորտը կոշիկ ծախելու տրամաբանությամբ կհամակարգեք, մենք այնպես բան չենք անելու։ Մյուս հատվածը, որը էլի ինձ վերաբերում է, նոր տարվան է վերաբերում, ինձ շատ հետաքրքիր է, դուք այս դահլիճում հայտնվել եք, ունեցել եք քաղաքապետի թեկնածու, մեր գնացեք այդ քաղաքապետի թեկնածուին հարցեք, իր ժամանակ այդ նույն ընկերությունները չէին այդ նույն աշխատանքը իրականացնում, այդ իր ժամանակ երբ ա եղել, որ քաղաքը երկաթ լույսը բացի կամ երկաթ լույսը կամ ձևավորում այդ ժամանակ ՓԲ-ն, հիմա ՀՕԱԿ-ը բացի տոնածառը տեղադրելուց մի բան արած լինի։ Ես ձեզ միշտ ուզում եմ դուք հիշեք, որ դուք մի հատ քաղաքական ուժ եք ներկայացնում, որի առաջին դեմքը այս քաղաքի կառավարումը իրականացրել է ժամանակին, և միշտ ինչ-որ բան ասելուց առաջ մենք ստուգաբան եք այդ նույն հարցը, որ ձեզ տան, դուք այդ հարցի տակից կարողանալու եք դուրս գալ, թե ոչ։ Շնորհակալություն։ Այո, արձական։ Ինչ մի բան էլ ասեմ, ինչ վերաբերում է նոր տարման, վերաբերում է նոր տարվա զարդարանքին, ինչպես և ամեն տարի, այս տարի էլ, եթե չեմ սխալվում, վաղը չէ, պարոն Կոստանյան, ես տալու եմ Մամլո Ասուլիս այս հարցով, և եթե լրագրողներին կհամոզեք, որ իրանք էլ բավականաչափ ծանրակշիռ համարեն ձեր հարցերը, կարանտան ես կպատասխանեմ, շնորհակալություն։ Արձագանք։ Ես միայն կարեմ պատասխան տամ այն ինչ, որ ես եմ պատասխանը դու, բայց ինչ մնում է նախկին քաղաքապետ պարոն Մարությանին, ինքը իր թանգարժեք Մերսեդեսը դրես վաճակի, դուք վերջերս 86,000 դոլարից Մերսեդես գնեցիք պարոն Ավենյանի համար, մի հատ էլ ուրիշ 80,000 դոլարից հյուրերի համար մեքենա, ու ընդհանուր առմամբ ես գները համեմատել եմ այն ինչ, որ քաղաքապետ Մարությանի ժամանակ հիմա, նախկինում էլ եմ ասել, ամեն ցանկած ամեն ինչի գները կրկնակի շատացել են, կրկնակի, ոչ թե 3-4 անգամ, ծառերին ասեմ 50-100 անգամ առնվազն շատացել, ծառերի կոռուպցիան դեռ չի բացահայտվել, այս իրավապահ մարմինները վերջը գործից հանեցին, եթե գայնստեի գործերը բացահայտեն, կարող է այսօր աշխատանք ունենային։